Բարև բարեկամներ, Արցախի հանրայինի եթերում տնտեսական ժամն է։ Արցախ էներգո փակ բաժնետիրական ընկերությունից առանձնացման պահին Արցախեք ընկերության բաժնետոմսերի 100%-անոց սեփականատերը մեր երկրի կառավարությունն է։ Ստեղծման պահին ընկերությունը արտադրանք էր ստանում միայն Սարսանգի հեկից։ Տարիների հետ ընկերությունը որդեգրեց բաժանորդագրման քաղաքականությունը եւ բաժնետեր կարող էր դառնալ յուրաքանչյուր ցանկացող քաղաքացի։ Բաժնետոմսերի վաճառքից առաջացած գումարները ուղղվեցին նոր հեկերի կառուցմանը եւ էլեկտրաէներգիայի արտադրության հզորացման ավելացմանը։ Որքանով ենք այսօր էներգետիկ անկախ եւ որոնք են բաժնետերերի իրավունքներն ու առավելությունները, այս հարցերին ենք այսօր անդրադարձել։ Արցախեք բաց բաժնետիրական ընկերության բաժնետոմսերի առաջին հրապարակային տեղաբաշխումն իրականացվեց 2009 թվականին։ Դրան հաջորդեց եւս երկու նմանօրինակ գործընթաց, որոնց արդյունքում ընկերությունն ունեցավ ավելի քան 1200 բաժնետեր։ Մեր շատ համակարգացիներ, ինչպես նաև Սփյուռքում ապրող հայրենակիցներ, ըմբռնելով երևույթի նաև համազգային կարևորությունը, ձեռք բերեցին տարբեր քանակության բաժնետոմսեր։ Այսօր նպատակ ունենք իրազեկել մեր բաժնետեր համերկրացներին, թե ինչպես կարելի է տեր կանգնել բաժնետոմսերից առաջացած շահութաբաժնին և ինչպես է իրականացվում դրա տրամադրման գործընթացը։ Արայիկ Դավթյանը ընկերության գլխավոր հաշվապահն է և անձամբ է զբաղվում գործընթացով։ Արցախի ընկերությունը ամեն հաշվետու վերջանալուց հետո հարավիրում է բաժնետերերի ժողով, բաժնետերերի ժողովում հաստատվում է ընթացիկ հաշվետու տարվա շահաբաժինների վճարման կարգը, տոկոսը մեկ բաժնետոմսին գումարային չափով քանի դրամ հասնելու։ Բաժնետերերը կարող են ցանկացած ժամանակ մոտենալ ընկերության գրասենյակ Վազգես Սարգսյան 25 ահասեյում հաշվապահություն, իրազեկ լինել իրենց հասանելի բաժնետերերի մասի վերաբերյալ և կանխիկ ստանալ կամ բանկային փոխանցումով ստանալ իրենց հասանելիք դրամը շահաբաժինը։ Եթե բաժնետերերը ուզում են փոխանցումով բանկային ստանալ իրենց հասանելիք շահաբաժինը, կարող են դիմում ներկայացնել ընկերության տնօրենին, մշելով բաժնետերերի, եթե ֆիզիկական անձը, անուն, ազգանունը և բանկային տվյալները։ Խնդրում ենք, որպեսզի փոխանցել այսինչ բաժնետերերի, այսինչ բանկային հաշվին և բաժնետերերի շահաբաժինը փոխանցվի այդ բաժնետերերի հաշվին։ Շահաբաժինները վճարվում են ամեն աշխատանքային օր ժամը 9-ից մինչև 18-ը։ Աշխատանքների թափանցիկությունն ապահովելու համար ընկերությունը պարբերաբար անհատապես հաշվետու նամակներ է ուղարկում բաժնետերերին, որում նաև տեղեկացվում է հաշվետու շահաբաժինների մասին։ Իհարկե շահաբաժինների տոկոսները փոփոխության ենթարկվել են, բայց ուշացումներ չեն եղել։ Արցախի ընկերությունը իր գործնեից ընթացքում վճարել է 8 անգամ շահաբաժին։ Առաջին 2009 թվականից սկսած արդեն շահաբաժինները վճարվում է, 2009 թվականին վճարվել է 10%-ի չափով, մեկ բաժնետոմսի անվանական արժեքը 1000 դրամի, 10%-ը կազմում է 100 դրամ։ 10 թվականին կազմել է 10%-ով 100 դրամ, 11 թվականին 5%-ի չափով 50 դրամ, 12-13 թվականներին շահաբաժին չի հայտարարվել, բայց մինչև 10,000 բաժնետոմս ունեցող ֆիզիկական անձանց կազմակերպության կողմից հատուցում է տրամադրվել 13 թվականին 8% չափով, 14 թվականին 5% չափով։ Թե ինչով էր պայմանավորված շահաբաժնի տոկոսների նվազումը կամ ընդհանրապես բացակայությունը, Արայիկ Դավթյանը այսպես է հիմնավորում։ Շահութաբերությունը այդ տարիների ընթացքում երկու ցածր է եղել, որպեսզի ինչ չլինի, որ շահաբաժինը չի տրամադրվում, ոչ մի բան չի տրամադրվել, տնօրենների խորհուրդը որոշել է, որ մինչև 10,000 բաժնետոմս ունեցող միայն ֆիզիկական անձանց տրամադրել հատուցում։ Ընկերությունն ունի նաև այնպիսի բաժնետերեր, ովքեր տարիներով չեն հետաքրքրվում իրենց այսպես ասած իրավունքներով, դա թերևս իրազեկվածության բացակայություն կամ բաժնետիրական մշակույթի պակաս է նշանակում։ Ուստի մեր այն հայրենակիցները, ովքեր ձեռք են բերել Արցախեքի բաժնետոմսեր և մոռացել դրանց մասին, կարող են ուշադիր լինել։ Ձևի բաժնետեր շատ կան տարիների ընթացքում, որոնք չեն էլ ներկայանում մեր մոտ, ճիշտ ասած մենք էլ ոչ մի տեղեկություն չունենք, որպեսզի իրենց իրազեկ ենք, որ իրանց շահաբաժինները կարող են ստանալ։ Հնարավորին սահմաններում ամեն տարի մինչև բաժնետերերի ժողովը մեր կազմակերպության կողմից փոստով նամակներ ուղարկում բոլոր բաժնետերերին, տեղեկացում բաժնետերերի ժողովի վերաբերյալ, հարցերի վերաբերյալ, բայց ավակ շատ քաղաքացիներ չգիտեն, թե ինչի համար այդ նամակները գալիս, չգիտեն, թե ինչ պետք է անեն,
ով էր հասկանում, ժամանակի ընթացքում արդեն սկսում են հասկանալ, սկսում են թերթերից, հեռուստատեսությունից իրազեկ ունեմ, որ իրենք արդեն հասկանում են, որ բաժնետեր կամ հասկանալ սկսում են մոտենալ։ Կան շատ բաժնետեր, կան առանձնապես այնպիսի բաժնետեր են, որոնց 1, 2, մինչև 5 բաժնետ տոմսն են, չեն էլ գալիս։ Եթե բաժնետոմսի ձեռքբերման տարվանից առ այսօր անցը չի ստացել իր շահաբաժինը, ապա այն կուտակվում է և ոչ մի դեպքում չի զրոյացվում։ Ցանկացած բաժնետերի չստացած շահաբաժինը մեր մոտ կուտակվում է, մեր մոտ ծրագրում երևում է, ով քանի անգամ ստացել, ով չի ստացել և ինչքան շահաբաժին ունի։ Արցախ ՀԵԿ-ը բաժնետերեր ունի աշխարհի 10 երկրներում և շահաբաժինների մասով նրանց հետաքրքրությունը ավելին է, քան Արցախում։ Այսպիսի եզրակացության են եկել պրակտիկայից ելնելով։ Ճիշտն ասած, օտարերկրացիների կան, բաժնետերեր կան, բայց այդ օտարերկրացիներ ավելի հստակ ու կազմակերպած են այդ հարցում, նրանք բոլոր իրենց շահաբաժինների ժամանակի ստանում են, տեղեկացնում են, թե բանկային աշխատանքների վերաբերյալ, թե ամեն ինչի վերաբերյալ, որովհետև արդեն այդ փորձը իրանց մոտ շատ շուտվանից է և իրանք գիտեն ինչ համար են ներդրում կատարել և ինչ պետք է ստանան։ Օտարերկրացիները այդ հարցում լրիվ կազմակերպված են։ 2006-ի ապրիլի անռմբակոծությունները իրենց բացասական հետևանքներն ունեցան նաև այս ընկերության աշխատանքների վրա, տնտեսական վնասի հետևանքները աննշան չէին։ Մադավիս կասկադը առաջի գծում է, երկար մի ամսից ավելի այնտեղ մի քիչ ռմբակոծումն է կատարվել, տուժվել է Մադավիս կասկադի 2 հեկերում էլ վնասները հասցվել, վնասները շատ կարճ ժամանակահատվածում վերականգնվել է, շինարարականը շատ շուտ և այնտեղ տուրբին գեներատորների վնասվածքներ ուղարկել են Երևան Հայաստանի Հանրապետություն, կարճ ժամկետում վերանորոգվել և հետ վերադարձվել և լրիվությամբ արտադրողականության վրա, որ ասենք չի ազդել, սուտա, ազդելա, քիչ ազդելա, այն ժամանակահատվածում, որ արդեն Մադավիս իրավիճակը այդքան լավ չէր, ՀԵԿ-ը չէր աշխատում, հոսանք չէր տալու։ Վերադառնանք բաժնետոմսերի թեմային։ Ընկերությունը իրազեկում է այն մարդկանց, ովքեր հանդիսանում են Արցախ ՀԵԿ-ի բաժնետեր, որ ցանկության դեպքում կարող են նաև օտարել իրենց բաժնետոմսերը։ Եթե ֆիզիկական անձիկ կամ ինչ-որ կազմակերպություններ ցանկանում են ձերբերել կամ վաճառել մեր ընկերության բաժնետոմսերը, ապա նրանք կարող են դիմել շատ հեշտությամբ բրոքերային ծառայություն իրականացնող բոլոր կազմակերպություններին և հենց նրանց միջոցով կարող են կատարել այդ գործարքը, կամ եթե դժվարանում են ինչ-որ բրոքերային ծառայություններ իրականացնող ընկերությունների հետ կապվել, կարող են դիմել մեզ, մեր գրասենյակ մոտենալ և մենք կօգնենք նրանց այդ հարցում։ Արցախ ՀԵԿ ընկերությունը ի դեպ հիմնավորվել է 2007 թվականին որպես փակ բաժնետիրական ընկերություն, ապա 2008 թվականի մայիսի 13-ի ԼՂ կառավարության որոշմամբ ընկերությունը վերակազմավորվել է բաց բաժնետիրական ընկերության։ Նոր հիդրոէլեկտրակայանների կառուցման անհրաժեշտությունից ելնելով նոր ներդրումների ներգրավման անհրաժեշտություն առաջացավ և բաժնետոմսերի վաճառքից ներգրաված գումարները ևս ընդգրկվեցին այդ գործընթացում, և դա իր նշանակալի ազդեցությունն ունեցավ։ Կանոնադրական մեր կապիտալը մեծացավ, աճեց զգալիորեն և նա հենց հիմքանդիսացավ մեր մնացած հեկերի ստեղծմանը, կառուցման համար հենց։ Այո, փաստորեն այսօր համարյա մեր հանրապետության էլեկտրաէներգիան մենք կարողանում ենք ոչ միայն մենք, մյուս հեկերը նույնպես կարողանում ենք բավարարել և համարյա 100%-ով բավարարումը պահանջարկել։ Արցախ ՀԵԿ բաց բաժնետիրական ընկերությունը իր գործնական ընթացքում կազմակերպել է բաժնետոմսերի 3 հրապարակային տեղաբաշխում 2009, 2010 և 2011 թվականներին։ Այժմ այդ ծավալների մասին։ Արցախ ՀԵԿ բաց բաժնետիրական ընկերության կանոնադրական կապիտալը ստեղծման պահին եղել է 5 միլիարդ 100 միլիոն ՀՀ դրամ, ապա այն 3 տեղաբաշխումներից հետո բաժնետոմսերի արդեն դարձավ 10 միլիարդ 650 միլիոն ՀՀ դրամ։ Ուրեմն առաջին տեղաբաշխումը հրապարակային տեղ ունեցավ 2009 թվականին և տեղաբաշխվեց 862.074 հատ բաժնետոմս, ֆինանսական շուկայից ներգրավելով 905.177.007 ՀՀ դրամ։ Երկրորդ տեղաբաշխումը տեղ ունեցավ 2010 թվականին, տեղաբաշխվեց 1.400.000 հատ բաժնետոմս և դրամական միջոցները ներգրաված կազմեցի 1.554 միլիոն ՀՀ դրամ։
2011 թվականին արդեն տեղի ունեցավ 3-րդ հրապարակային տեղաբաշխումը եւ տեղաբաշխվեց 3.287.926 հատ բաժնետոմս եւ ֆինանսական միջոցները կազմեցին, դրանց ավալը կազմեց 3.649.597.860 ՀՀ դրամ։ Ընկերության բոլոր բաժնետոմսերը ընդհանրապես շրջանառվում են Nasdaq OMX Armenia Fondային Բուրսայում։ Բաժնետոմսերի այդ իրացվելիությունը ապահովում է Armsvisbank PBO-ն, հենց Armsvisbank-ն էլ կատարում է այդ բաժնետոմսերի արգովաճարքի ամենօրյա գնանշումներ։ Armsvisbank-ը ինքը հանդիսանում է հենց մեր ընկերության Արցախիկի այսպես կոչված market maker-ն, բաժնետոմսերի շուկա ստեղծողը։ Օրինակ, այսօրվա դրությամբ մեր 1 բաժնետոմսի առաջարկը կազմում է 1100 դրամ, իսկ պահանջարկը 1050 դրամ։ Մեր Արցախեք բաց բաժնետիրական ընկերությունը ունի 1200 եւ ավելի բաժնետերեր, որոնցից ամենից խոշորը համարվում է հենց Արցախի հանրապետությունը իր 41% մասնաբաժնով, այսուհետ արդեն մնացած այլ բաժնետերերն են համարվում։ Արցախեքը հիմնադրման պահին էլեկտրաէներգիայի արտադրում Սարսանգի ջրամբարի վրա կառուցված Սարսանգ ՀԵԿ-ի միջոցով, որը կառուցվել էր դեռևս 1976 թվականին։ Լայնացավ ներդրումները հնարավորություն ստեղծեցին հիդրոէլեկտրակայանների կառուցման համար։ Սարսանգ թրղի 1, թրղի 2, թրղի 3, մատաղիս 1, մատաղիս 2, ընդհանուր միջին տարեկան արտադրանքն այսօր հասնում է 190 միլիոն կիլովատ-ժամ հզորության։ Արցախեքի արտադրանքի գերակշիռ մասն այսօր գնվում է Արցախ էներգոընկերության կողմից, այսինքն նրա հիմնական իրացնողը հենց վերջինս է։ Ասենք 2016 թվականի տվյալներով Արցախ էներգոյի կողմից սպառված ընդհանուր 296 միլիոն կիլովատ-ժամ էլեկտրաէներգիայից 191 միլիոն կիլովատ-ժամը եղել է Արցախեքի արտադրանքը։ Իսկ ինչպես է կարգավորվում էլեկտրաէներգիայի իրացման բնագավառը, Արցախ էներգոընկերությունում են պարզաբանում։ Վահրամ Խաչատրյանի խոսքով իրացումն էլեկտրահամակարգի կարևոր բնագավառն է, որտեղ թերացումներն ու ձեռքբերումները անմիջապես որակի վրա են անդրադառնում։ Նորարարման Արցախ էներգո փակ բաժնետիրական ընկերությունը էլեկտրաէներգիան գնում է փոքր հեկերից եւ Հայաստանի Հանրապետության Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունից եւ բախշում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ բնակչությանը եւ սպառողներին եւ խոշոր սպառողներին։ Իրացման քաղաքականության մեջ ներառված է Արցախ էներգո փակ բաժնետիրական ընկերության կողմից եւ ընդհանուր ճշգրիտ հաշվառումը էլեկտրաէներգիայի սպառման, ձեռքբերման եւ դրան դիմաց առաջացած գումարների հավաքագրման։ Մեր սակագները 0.4 կիլովատ ցանցում, ասինքն բնակիչ բաժանորդների մասով և ասպարողների մասով կազմում է 49 դրամ ցերեկային սակագին և 44 դրամ գիշերային սակագին։ Արցախի Հանրապետության կառավարությունը սուբսիդավորում է բնակիչ բաժանորդների էլեկտրաէներգիայի սակագնի մի մասը, այսինքն 25 դրամ դրամ վճարում է բնակիչ բաժանորդը, 49 դրամ սակագնի դիմաց։ Այդ տարբերությունը սուբսիդավորվում է կառավարության կողմից։ Իրացման բնագավառը Արցախ էներգո փակ բաժնետիրական ընկերության մասնաճյուղերում ունի իր իրացման բաժինները, իսկ այդ բաժինների աշխատանքը վերահսկվում է Արցախ էներգո ՓԲ-ի իրացման բաժնի կողմից։ Իրացման գծով գործադիր տնօրենի տեղակալի անմիջական ղեկավարությամբ իրացման քաղաքականության մեջ մտնում է նաև ձեռքբերված էլեկտրաէներգիայի տեղափոխումը եւ բախշումը մինիմալ կորուստներով, ասինքն մեր գնված էլեկտրաէներգիան հեկերից եւ Հայաստանի Հանրապետությունից պետք է մինիմալ կորուստներով հասցնի մինչեւ մեր սպառողներ։ Օրինակ 16 թվականին էլեկտրաէներգիայի սպառումը Արցախի Հանրապետությունում կազմել է 298.9 միլիոն կիլովատ-ժամ էլեկտրաէներգիա, որի դեպքում փաստացի ցանցի կորուստը կազմել է 14.86%, որոն համեմատած 15 թվականին փաստացի կորուստի հետ նվազել է մոտ 0.5%-ով։ Այսինքն տարեստարի միտում կա դեպի կորուստների նվազումը, ավելի արդյունավետ է կառավարվում հիմնարկը եւ դրանից առաջացած գումարն ուղղվում է ներդրումներ կատարում եւ բախշիշ ցանցերում եւ բնակիչներին հետ փոխհարաբերությունների
ավելի որակյալ կազմակերպման։ Էլեկտրաէներգիան միակ արտադրանքն է, որի մատակարարից մինչև սպառողը տեղափոխման համար այլ ռեսուրսներ չեն օգտագործվում։ Դրա համար օգտագործվում է հաղորդվող նույն էներգիայի որոշակի մասը, առաջ բերելով անխուսափելի կորուստներ։ Ընկերությունն ամեն ինչ է անում դրա չափերը նվազագույնի հասցնելու համար։ Խոսվում է էլեկտրաէներգիայի մատակարարման ծառայության որակից, մյուս կողմից մատնացույց արվում բնակիչների բողոքների ավելացումը։ Թեկուզ լարման տատանումներ առաջանում մեր բաժանորդների մոտ, կա բողոքներ որակյալ էլեկտրաէներգիայի հետ կապված, միշտ չէ որ դա կապված Արցախ էներգոփակ բաժնի դրական ընկերության գործառույթի հետ, քանի որ մենք հեկերից ենք էլեկտրաէներգիա ձեռք բերում, և այդ տատանումներն մեծ մասամբ կարող է կապված լինի հեկերում խնդիրների, ինչ որ տեխնիկական խնդիրն է առաջանա հեկերում, որ առաջացնի այդ տատանումներն, բայց ամենայն դեպս մեր կողմից մշտական կատարվում է հզննումներ, հետազոտություններ այդպիսի դեպքերը վերհանելու և շուտափոխ վերացնելու ուղղությամբ։ Սպառողի կողմից յուրաքանչյուր ահազանգ օպերատիվ արձագանք է ստանում, հավաստում են այստեղ։ Ընդհանուր առմամբ Ստեփանակերտ քաղաքում 24 ժամյա հերթապահություն ունենք, իսկ շրջաններում մինչև Իրիկունը 23:00։ Իսկ 23:00-ից հետո առաջացած վթարն են վերացվում առավոտը ժամը 9-ին, հենց որ աշխատանքային օրը սկսվում է։ Ստեփանակերտ քաղաքում 24 ժամյա հերթապահությունը կապված բաժանորդների քանակի հետ ամենաշատ կենտրոնացվածը Ստեփանակերտ քաղաքում է մեր բաժանորդն են, հետո տարածքային առումը վերցրած մասնաճյուղերի սպասարկման տարածքները շատ ամեց։ Արցախ էներգոփբ-ն, որպես էլեկտրաէներգիայի մատուցման ծառայություն իրականացնող միակ ընկերությունը Արցախի շուկայում, ունի շուրջ 48,893 սպառող, որից 41,291 բնակիչ բաժանորդ և 7,602 այլ սպառող։ Ի դեպ, վերջին օրերին ամբողջ ծավալով սկսել է շահագործվել երկրորդ ու մեր երկրի համար շատ կարևոր նշանակություն ունեցող սոտք հաթերք 110 կիլովոլտ օդային գիծը, այն անվանվել է Արցախ։ Ինչևէ, վերադառնանք Արցախի աշխատանքներին։ Ընկերությունը հիմնադրման պահից զբաղվում է էլեկտրաէներգիայի արտադրությամբ, արտադրվում էր էլեկտրաէներգիան Սարսանգի ջրամբարի վրա կառուցված Սարսանգի միջոցով։ Ստեղծման պահից առ այսօր ընկերությունը իրականացնում է լայնածավալ ներդրումային ծրագրեր այլ հեկել կառուցելու նպատակով։ Ամենամեծ բաժնետերը հանդիսանում է Արցախի Հանրապետության կառավարությունը 41% մասնակցությամբ։ Բաժնատոմսերի ռազմավարությունը շարունակական է, այսօր բաժնետեր ունենք մեզ, մեր ընկերությունը 1200 բաժնետեր, և օրեցօրը մեր բաժնետերերի քանակը աճում են, և դա կբերի շատ մեծ արդյունքների։ 2010 թվականին ընկերությունը շահագործել է թրղի 1-ը, 3 մեգավատ դրվածքային հզորությամբ և 12 միլիոն կիլովատ-ժամ միջին տարեկան արտադրանքով։ Թրղի 2 հիդրոէլեկտրակայանը շահագործվել է 2011 թվականին 5.9 մեգավատ հզորությամբ և 22 միլիոն կիլովատ-ժամ միջին տարեկան արտադրանքով։ Հաջորդ փոքր հեկերի կառուցումը չի ուշացել և արդեն 2012-ին շահագործվել են Մատաղից 1 և Մատաղից 2 հիդրոէլեկտրակայանները 21 և 13 միլիոն կիլովատ-ժամ միջին տարեկան արտադրանքով։ 2015-ին աշխատանքային ռեժիմի անցավ թրղի 3-ը 18 միլիոն կիլովատ-ժամ տարեկան արտադրանքով։ Այսօրվա դրությամբ մեր ընկերությունը էլեկտրաէներգիայի վաճառքը պետությանը, որ մենք ապահովում ենք, 64% է կազմում, և մեր աշխատանքային բնույթը շարունակական է, այսինքն հեկերի նորանոր հեկերի կառուցումով էլեկտրաէներգիայի քանակությունը, հզորությունը կավելանա, և մենք այն նպատակն ենք հետապնդում, որպեսզի գա ժամանակ, որ մենք ապահովենք Արցախի էլեկտրաէներգիայի պահանջը։ Եվ հետագայում ինչու՞ չէ կարտահանենք մեր արտադրությունը, կդառնանք ոչ միայն արտադրող պետություն, այլ նաև արտահանող, էլեկտրաէներգիա արտահանող պետություն։ 200 աշխատող ունենք, և ասենք հիմնադրվելու պահից, մեր ընկերությունը հիմնադրվելու պահից և առ այսօր կրկնակի աճով աշխատողների քանակությունը շատացել են, և ասենք միջին աշխատավարձի մեր աշխատողների բոլոր պահանջները, բոլոր աշխատանքային
բնույթները ապահովված են։ Արցախեկի ապագայի ծրագրերը հավակնոտ են։ 2016-ին սկսվել են ևս երկու նոր հիդրոէլեկտրակայանների կառուցման աշխատանքները՝ Լև 1 և Թրղի 4։ Առաջինը կառուցվում է Շահումյանի շրջանի Չապնի բնակավայրի մոտ, Թարթար գետի ձախակողմյան վտակ Լև գետի վրա։ Այն կունենա 7 մեգավատ հզորություն։ Էլեկտրակայանի ծավալը կազմելու է 35 միլիոն կիլովատժամ։ Թրղի 4-ը կառուցվում է Մարտակերտի շրջանի հյուսիսում կանխատեսվող 3 միլիոն կիլովատժամ արտադրողականությունը կապահովեն Միջնագետ և Ավազագետ գետերի ջրերը։ Արտադրական հնարավորությունների ընդլայնումը Արցախեկի ռազմավարության ուղենիշն է։ Ընկերությանը ռազմավարությունը և նրա նպատակը ժամանակակից սարքավորումներով հագեցված նոր հիդրոէլեկտրակայանների շահագործումն է, որի հետևանքով կընդլայնվի էլեկտրաէներգիայի արտադրության ծավալը, դրա հետ մեկտեղ կկրճատվեն ջրային ռեսուրսների օգտագործման քանակությունը, էլեկտրաէներգիայի արտադրության ընդլայնումը կկայանա նրանում, օգտակար կլինի մեր Արցախի Հանրապետության էլեկտրաէներգիայի պահանջարկների լրի բավարարմանը, հետագայում տվյալ արտադրված էլեկտրաէներգիան հնարավոր կլինի արտահանենք այլ երկրներ։ Մեր ռազմավարության մեջ մենք օգտագործում ենք նաև Սարսանգեկը, որը կառուցվել է կոմունիստական ժամանակաշրջանում, այսօր լավագույն սարքավորումներով կարգավորվել է տվյալ ՀԿ-ը և շահագործվում է, և այդ բնույթը շարունակական է։ Ուրեմն մենք ունենք 5 փոքր ՀԿ, բացի դրանից Սարսանգ ՀԿ-ը։ Սարսանգ ՀԿ-ը իր հզորությամբ 50 մեգավատ հզորություն է ներկայացնում, իսկ մյուս 5 ՀԿ-երը 21.7 մեգավատ հզորություն է ներկայացնում, ընդհանուր 71.7 մեգավատ հզորությամբ, այսինքն մենք ունենք ընդհանուր հասկացանք, որ 6 հիդրոէլեկտրակայան ունենք, 5-ը փոքր հիդրոէլեկտրակայան և Սարսանգ ՀԿ-ը։ Մեր ընկերությունը մեծ ջանքեր է ներդնում արտադրական ծավալների հետ կապված այլ ՀԿ-եր կառուցելու նպատակով։ Արցախը մի օր կհասնի էներգետիկ լիարժեք ինքնաբավության և կդառնա տարածաշրջանում էլեկտրաէներգիայի առաջարկ ունեցող երկիր։ Դա առավել քան իրատեսական է, որովհետև ընկերությունն արդեն բռնել է այդ ճանապարհը։ Իսկ Արցախեկի հաջողության մեջ փոքրիկ լուման կարող է ունենալ մեզանից յուրաքանչյուրը, թեկուզ 1 բաժնետոմսը կապահովի պատասխանատվության զգացմի առավել մեծ չափաբաժին։ Սա մեր երկիրն է և յուրաքանչյուր ռեսուրսի հանդեպ իրավունքներ ու պարտականություններ ունենք հավասարաչափ։ Գումարենք դրան նաև մեր ներդրումը՝ դառնալով Արցախի էլեկտրաէներգիա արտադրող խոշորագույն ընկերության բաժնետեր։Մենք փորձում ենք անդրադառնալ մեր երկրի տնտեսության տարբեր ոլորտների անցուդարձին։ Տնտեսական ժամներ Արցախի հանրային եթերում կհանդիպենք։